Կորոնավիրուսի դեմ պայքարն ու ինքնամեկուսացումն իր հերթին, բայց կյանքը շարունակվում է եւ ժպիտն այս ծանր ժամանակահատվածում կարող են նույնպես օգնել մեր իմունային համակարգն ուժեղացնելու համար։ Չեխիայի մայրաքաղաքում ակրոբատների մի խումբ որոշել է ժպիտ պարգևել Պրահայի բնակիչներին, իսկական շոու կազմակերպելով նրանց համար քաղաքի փողոցներում։ Մինչ քաղաքացիները հետևում էին հենց տների պատուհաններից ու պատշգամբներից։ Իսպանիայում անվանի երաժիշտ Իվան Ժիմենեսը որոշել է ոգեշնչել համակաղակացիներին պատշգամբում իրական համերգ կազմակերպելով։ Շնորհակալ հանդիսատեսնի պատասխան երաժշտին ծափահարություններ շնորհեց։ Was led outside into the garden. Are you going to the pool? Սերը արգելք չի ճանաչում։ Հարավային Աֆրիկայում սիրահարված զույգը որոշել է ամուսնության արարողությունը կազմակերպել հենց սեփական տամբակում։ Դենն ու Գաբին համոզված են այս մռայլ ժամանակներում անհրաժեշտ է ինքնուրույն լուսավոր կետեր ստեղծել, որոնցից մեկն էլ իրենց հարսանիքներ։ Տամբակում կազմակերպված հարսանիքն ի դեպ առցանց դիտել է ավելի քան 250 000 մարդ։ Գերմանիայում, որտեղ հյուրանոցների խոհարարներն անգործ են մնացել, որոշել են զատկի կապակցությամբ հատուկ նվեր կազմակերպել անտուն մարդկանց։ Բեռլինի հայտնի Hotel Adlon-ի խոհարարները փորձելով կտրվել կորոնավիրուսի վարակից հատուկ թխվածքներ են պատրաստել եւ բաժանել դրանք անտուն քաղաքացիներին։